Օգոստոս 21-ը, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III-ի ծննդյան տարեդարձը, նվիրական օր է մեր եկեղեցու և հավատացյալների համար։ Ու թեև հայոց հայրապետների ծննդյան տոները հատուկ արարողություններով ու տոնախմբություններով չեն նշվում, սակայն ավանդաբար այդ օրը վերապարին շնորհավորելու և նրա օրհնությունը ստանալու համար մայրաթոր են գալիս բազում հավատացյալներ և հյուրեր։ 3 սովորականից ավելի մարդաշատ էր մայրավանքը, որվա պատարակիչ տեր Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյան իր քարոզում որդիական ջերմ սիրով և խոնարումով մայրաթորի միաբանության և հավատացյալ ժողովրդի անունից շնորհավորական խոսք ուղեց գրաբար հայրապետին, մաղթելով կյանքի երկար, արևշատ օրեր և բեղուն գահակալություն։ Պատարակի ավարտին կատարվեց հայրապետական մաղթանք։ Միաբաններն ու հավատացյալները աղոտ բարձրացրին առաստված հայոց հայրապետի առողջության, բեղնավոր և արգասաբեր գործունեության համար։ Եկեղեցականները և հավատացյալ ժողովուրդը հայցեցին ամենակալ Աստծուց անսասան պահել և պահպանել մայրաթոր Սուրբ Էջմիածինն ու նրա գահակալին, պարգևելով կորով և զորություն, իրականացնելու հայրապետական աստվածահաճո եկեղեցաշեն ծրագրերը։ Հայոց եկեղեցու գահակալի Հոբելյանը տոն է Հայաստանի և աշխարհասփյուռ հավատացյալների համար, քանի որ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին և նրա առաջնորդը հայ ժողովրդի միասնության և հոգևոր ամրության կարևոր գրավականն են։ Մինչև ուշ երեկո չդադարեց վեհապարին Հոբելյանի արթիվ շնորհավորող հավատացյալների և պատվիրակությունների հոսքը մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Դիվանատանը հայրապետին կենաց արևշտություն մաղթեցին միաբանները։ 12 տարի առաջ, երբ հրապարակվեց հայրապետական Անդրանիկ Կոնդակը, հոգևորական նոր ծերնդի պատրաստման խնդիրը հրճակվում էր որպես առաջնային կարևորության խնդիր։ Հայ եկեղեցու հոգևոր դասի մեջ այսօր արդեն էական թիվ են կազմում այն հոգևորականները, ովքեր իրենց համարում են Գարեգին II հայրապետի սերունդը, քանի որ նրա գահակալության շրջանում են ուսանել ճեմարանում և ձեռնադրություն ստացել։ Նրանց թիվն անցնում է 300-ը։ Իր ընտրությունից անմիջապես հետո մենք զգացինք, որ գործունենք իսկապես կաթողիկոսի հետ, որը անհատականություն է։ Շատ կարճ ժամանակից հետո մենք կարելի ասել, որ դարձանք զինվորյալ միաբանություն։ Զինվորյալ այն առումով, որ պետք է պատրաստ լինենք ամեն ինչին։ Մենք ամբողջ մայրաթորիս միաբաններով, անկախ աստիճաններից այսօր եկել ենք Սուրբ Պատարագի հաճ առնելու Վեհապար Հայրապետի և շնորհավորելու իր 60-ամյակը և մաղթելու մեր ամենահայոց կաթողիկոսին երկար էր շատ տարիներ քաջ առողջություն, անսպառ այդ երիտասարդական եռանդ և ավյունը, որով ինքը 12 տարի առաջնորդում է ամբողջ հայազգը դեպի սեր, հավատք և միաբանություն, իշա հայրենյաց և ի վայելումն ազգիս հայոց։ Մեր երկիրը, Հայաստան երկիրը եկեղեցի կառուցելու երկիր է, մենք ունենք փայլուն օրինակներ։ Եվ հիմա այնքան ուրախ եմ, որ ստացվեց այնպես, որ մայրաթոր Սուրբ Էջմիածինը շարունակում է այդ ավանդույթը Վեհապարի գլխավորությամբ, որը խստությամբ է նայում նման գործերին։ Հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական կազմակերպությունը, որն այսօր արդեն իր մասնաճյուղերն ունի աշխարհի գրեթե բոլոր երկրներում, իր առաջին քայլերն սկսել է շուրջ 2 տասնամյակ առաջ Արարատյան հայրապետական թեմում Գարեգին արքեպիսկոպոս Ներսիսյանի նախաձեռնությամբ, որպես եկեղեցասեր երիտասարդաց միություն։ Այդ կառույցին անդամագրված առաջին սերունդը ամեն տարի Վեհապարի ծննդյան օրը նրա օրհնությանն արժանանալու է գալիս։ Հորմոտ ոնց ես գալի, ինչպիսի ջերմության պատրաստվեցինք երիտասարդատմության անդամներով բոլորով, որ հավաքվում էինք, հոգու այդ բերկրանքը, ցնծությունը և այդ հոգու ջերմ զգացումները փոխիսում ենք մեր Վեհապար հոր հետ, որտեղ մեր կյանքի մեջ ինքը մեծ դերակատարություն ունեցել։ Գարեգին II-ին շնորհավորելու համար Վեհարան այցելեց նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Վարչապետը ծառայության երկար և բեղնավոր տարիներ մաղթեց հայոց հորը։ Ամենայն հայոց հայրապետի 60-ամյակին նվիրված հոբելյանական տոնակատարություններն ըստ Գերագույն հոգևոր խորհրդի հաստատած ծրագրի և ժամանակացույցի տեղի կունենան նոյեմբերի 4-ից 6-ը, երբ եկեղեցին նշում է կաթողիկոսի գահակալության 12-ամյակը։